Հունիսի 7-ին կայանալիք ԱԺ ընտրությունների քվեարկությունից 2 օր առաջ Քննչական կոմիտեն հայտարարեց ՀՀԿ-ականների, քաղաքական նախկին գործիչների ձերբակալությունների ու նոր մեղադրանքների մասին։ Պանորամա.am-ի հետ զրույցում քաղտեխնոլոգ Վիգեն Հակոբյանը այս ամենը կապեց իշխանության վախերի հետ։ Այս ամեն ինչը վկայում է իշխանության խորը մտահոգությունների մասին, եթե չասեմ վախի մասին, որ ընտրություններում եւ պարտվելու պարագայում իշխանությունը ստիպված է լինելու դիմել, այսպես ասենք, որոշ ոչ ընտրական բաների, գործողությունների, այսինքն ընտրությունների արդյունքների վրա ներազդելու ինչ-որ գործողությունների, որը կարող է դուր չգալ հանրությանը, եւ հանրությունը կարող է փողոց դուրս գալ, եթե համարի, որ իրեն խաբել են ընդհանուր առմամբ։ Եւ հիմա ես կարծում եմ, իշխանությունը փորձում է մեկուսացնել այս ժամանակահատվածի համար առնվազն իր կարծիքով պոտենցիալ ակտիվ